հիմնական այդ մեր հանդիպման եւ դասախոսության նպատակը նա է օգնել պարզաբանել այն կեղծ տեղեկությունները եւ այն իրական տեղեկությունները, որոնք կօգնեն արդեն մարդուն կայացնել ինքնուրույն որոշում, պատասխանել թե ոչ։ Փոքր պատմական ակնարկ եմ ուզում անել, տեսեք, առասպելների հետ կապված ինչու՞մ է խնդիրը։ Կան կարող են լինել առասպելներ, որոնք ստեղծված են, այնպես արդեն ասացի, չիմացության հետևանքով, բայց կան նաև կազմակերպված առասպելներ, որոնք ունեն կոնկրետ ինչ-որ նպատակ, լինում են մոլորության հետևանքով առաջացած առասպելներ, բայց նաև լինում են ավելի չար կամ բարի, մեկնաբանության հարց է, ստեղծվող հատուկ ապատեղեկատվության հոսքեր, որոնք ազդում են մարդկանց գիտակցության վրա։ Ինչ հետաքրքիր բան է պարզվել մեր օրերում այդ հակապատվաստումային տեղեկատվության եւ հակապատվաստումային առասպելների հետ կապված։ Մեծ Բրիտանիայում գտնվող մի հասարակական կազմակերպություն ուսումնասիրել է սոցիալական ցանցերում հակապատվաստումային տեղեկատվության աղբյուրները եւ մարդկանց, ովքեր այդ տեղեկատվությունը տարածում են։ Եվ ինչը պարզ է, շատ հետաքրքիր բան է պարզվել, որ Facebook սոցիալական ցանցում, որը որ Հայաստանում շատ տարածված է, մենք գիտենք, եւ բազմահազար օգտատերեր կա, հակապատվաստումային տեղեկատվության 73% համար, մի հատ այս թվի խորությունը հասկանանք, պատասխանատու են ընդամենը 12 մարդ։ Եվ այդ 12 մարդը գումարային անուն առանուն բոլորը հայտնի են, եւ այս 12 մարդիկ ունեն 65 միլիոն օգտատեր, եւ հասկանալի է, որ այս 12 մարդկանց կողմից տարածվող ինֆորմացիան ունենում է հարյուրավոր միլիոնավոր դիտումներ, չէ՞, որովհետեւ կիսվում է։ Եվ օրինակ առաջինը հենց այս Ջոզեֆ Մերկոլան, ինքը իրեն ներկայաց ունի 3.6 միլիոն հետևորդ, հա, գործարար է, բայց գործարար է, որը մասնագիտանում է հակապատվաստումային նյութեր տարածելով, այսինքն ինքը այդ նյութեր տարածելով գումար է աշխատում, եւ ինչքան շատ դիտում ունենա, այդքան շատ գիրք կվաճառի եւ այլ եւ այլ։ Եվ այս 12 մարդուն, որ մենք նայենք, իրենց մեծ մասը, ինչպես եւ նախորդ դեպքում, ունեն ֆինանսական հետաքրքրություն հակապատվաստումային նյութեր տարածելուց։ Հիմա տեսեք, պատվաստումների ապատեղեկատվության հիմնական ուղերձները։ Այսինքն որոշակի մենք պետք է տարանջատենք ակնհայտ կեղծ տեղեկատվությունը, օրինակ խոսենք դրա մասին, որ պատվաստումների միջոցով մարդկանց չիպավորում են, հա, կեղծ իրականության հետ համապատասխանով ուղերձներից, որոնք սկսում են տարածել նման մարդիկ, եւ այդ ընդհանուր առմամբ սկսում են պատվաստումային գործընթացի նկատմամբ սերմանել անվստահություն։ Եվ համոզված եմ, հիմա որ ուղերձներով մենք անցնենք, մեզ լսող մարդիկ շատ կճանաչեն այդ ուղերձները, որտեղ իրենց համար լսելի են։ Օրինակ, նման մարդիկ շատ հաճախ կոչ են անում հանրությանը լինել տեղեկացված, չակերտավոր պատվաստանյութերի եւ պատվաստանյութերի բաղադրատոմսերի, բաղադրիչների մեջ առկա նյութերի մասին եւ դրանց հետ փոխկապակցված ռիսկերի վերաբերյալ։ Բայց ես ձեզ կարող եմ միանգամից ասել, որ պատվաստանյութի բաղադրությունից անգամ շատ խորը պրոֆեսիոնալ գիտելիքներ ունեցող մարդիկ այնքան էլ լավ չեն կարողանում տարանջատել, եւ դրա կարիքն էլ չկա, իսկ ընդհանուր առմամբ առողջապահության վերաբերյալ սահմանափակ գիտելիքներ ունեցող մարդու համար այդ ինֆորմացիան ակնհայտորեն անիմաստ է, բայց նման թեզերը սերմանում են անվստահություն։ Կամ մեկ այլ թեզ, առաջարկում են կենտրոնանալ պատվաստանյութ արտադրելու հետևանքով դեղագործական ընկերությունների կողմից ստացվող եկամուտների վրա։ Այդ տեսեք, այս ամեն ինչը նախաձեռնվում է, որպեսզի դեղագործական ընկերությունները ստանան եկամուտ։ Այո, ոչ մեկ չի թաքցնում, որ դեղագործական ընկերությունները ստանում են եկամուտ, բայց ստեղ պատճառ հետևանքային կապ կա, իրենք ստանում են եկամուտ, որտեղ մի բան են արտադրում, որը որ օգնում է մարդկանց գոնե այս փուլում պաշտպանվել հիվանդությունից։ Այո, ոչ թե հիվանդությունը ստեղծվել է, որպեսզի դեղագործական ընկերությունները ստանան եկամուտ։
ու համեմատում են պատվաստանյութերի կողմնակի ազդեցությունը եւ դրանց հետևանքով դրա չստանալու հետևանքով այդ հիվանդության վտանգները, հա? Բայց իրական կյանքում մենք գիտենք, որ այո, պատվաստանյութերի հետևանքով որոշ դեպքերում լինում են բարդություններ, ծայրահեղ հազվադեպ դեպքերում ծանր բարդություններ, բայց մյուս կողմից մենք գիտենք, որ կորոնավիրուսով հիվանդանալու դեպքում բարդությունների առաջացման հավանականությունը 20% է, այսինքն ամեն 100 հիվանդացածից առնվազն 20-ի մոտ կլինեն բարդություններ, մենք գիտենք, որ 100 հիվանդացածից առնվազն 5-ի մոտ կլինի ծայրահեղ ծանր ընթացք, եւ ցավոք սրտի մենք գիտենք, որ ամեն 100 հիվանդացածից 2-ից 3 մարդ մենք կկորցնենք։ Եթե համեմատում ենք բարդությունների այդ պատվաստանյութի, ապա այնտեղ խոսքը գնում է մի քանի միլիոն պատվաստումներ անելուց որոշակի 1-2 ծանր բարդության մասին։ Կամ ներկայացնում են կեղծ ուրճացված վիճակագրական տվյալներ պատվաստանյութերի հետ փոխկապակցված ռիսկերի եւ կողմնակի ազդեցությունների վերաբերյալ։ Եվ այնքան հաճախ, որ անգամ կենցաղային մակարդակում եմ ենք կարող ենք տեսնել, որ պատվաստված մարդիկ զարմանում են, որ իրենք պատվաստվել են եւ չունեն կողմնակի ազդեցություն։ Այս ամեն ինչ այդ նմանատիպ կեղծ թեզերի հետևանք եւ այդ կեղծ թեզերի լայն տարածման հետևանք է։ Բայց իրականում ոչ մեկ չէր ակնկալում, որ պատվաստվելուց հետո պետք է լինեն բարդություններ։ Բարդությունները համեմատաբար հազվադեպ երևույթներ են։ Բայց լրատվական դաշտը ամբողջությամբ փոխված է եւ մենք սկսում ենք ընկալել այդ ինֆորմացիան նման թեզերի պրիզմայի ներքո, որը որ իհարկե չի օգնում գործընթացին։ Շեշտադրումներ են անում պարտադիր պատվաստումների եւ մարդու ազատությունների միջեւ։ Այո, որ զարգացած երկրներում մենք գիտենք, որ այդ թվում նաև պարագայում Հայաստանում պատվաստումները կամավոր են եւ ուղղակի կարեւոր է, որ մարդիկ դիտակցված եւ ճիշտ ինֆորմացիայի հիման վրա ընդունեն իրենց կամավոր որոշումը։ Առաջ են մղում թեզեր պատվաստանյութերի եւ օրինակ աուտիզմի փոխկապակցված լինելու վերաբերյալ։ Մի օրինակը, որը ես ձեզ արդեն ցույց տվեցի, որ ամբողջությամբ կեղծիկ է, բայց կեղծիկ է, որը քառորդ դար է արդեն մարդկության հետ է եւ սոցիալական ցանցերի շնորհիվ հավանաբար երկար դեռ կմնա մեր հետ եւ ահագին կխոչընդոտի այդ հիվանդությունների դեմ պայքարի գործընթացը։ Կամ ընդգծվում են, որ պատվաստանյութերի արդյունավետության եւ անվտանգության վերաբերյալ գիտական ապացույցները ունեն որոշակի բացեր, հա, ամբողջական չեն։ Դե էստեղ էլ պետք է մենք իմանանք, որ այս պայդրությամբ այն հնարավոր է գիտականորեն ուսումնասիրել, ուսումնասիրվել է եւ այդ պատվաստանյութերը, որոնք թույլատրվել են օգտագործման, անցել են բոլոր անհրաժեշտ փուլերը, դրա մասին կխոսանք, կամ հարցականի տակ են դնում ընդհանուր առմամբ պատվաստանյութերի ստեղծման արագությունը։ Սա քեզ թեզն է, օրինակ հաճախ մենք լսում ենք մարդկանց հետ հանդիպելուց, ասում են, բայց ինչպես եղավ, որ պատվաստանյութերը ստեղծվում էին 5 տարվա ընթացքում, այս պատվաստանյութը ստեղծվեց 1 տարվա ընթացքում։ Սա էլ ունի իր պարզ տրամաբանական բացատրությունը եւ ստեղ էլ որևէ դավադրություն փնտրել պետք չի, ուղղակի երբ որ աշխարհը հասկացավ, որ կորոնավիրուսը տարբերվում է մեզ ծանոթ այլ վիրուսներից եւ սա գրիպի վիրուս չի, սա իր ծանրության ողբերգական հետևանքներ կարող է ունենա, աշխարհի բազմաթիվ կառավարություններ եւ ընդ որում տեսեք աշխարհի կառավարությունների համ տարբերությունները, համ աշխարհագրական, համ մշակութային, համ քաղաքական, բայց աշխարհի տարբեր կենտրոններում, Չինաստանում, Ռուսաստանում, Եվրոմիությունում, ԱՄՆ-ում կառավարությունները միլիարդավոր դոլարներ ներդրեցին եւ ներդրեցին, ես ես հավաստիացնում եմ, ոչ թե նրա համար, որ նրա համար, որ դեղագործական ընկերությունները եկամուտներ ստանան, այլ նրա համար, որ իրենց քաղաքացիների առողջությունը իրենք կարողանան պաշտպանել, մյուս առասպելը, որ COVID-19-ի պատվաստանյութը պարունակում է միկրոչիպ, սա էլ բավականին տարածված մի կարծիք է, ընդ որում այդ չիպը անպայման Բիլ Գեյցի կողմից է ստեղծված եւ Բիլ Գեյցը որոշել է մարդկությանը չիպավորել եւ երևի չիպավորման միջոցով տիրել ամբողջ աշխարհին։ Բայց տիրելուց հետո ինչ պետք անի, չգիտենք իհարկե, ինքը բավականին ոչ երիտասարդ մարդ է։ Բայց ամեն դեպքում իրականությունը կանոնում է նրանում, որ
որևէ պատվաստանյութ, որևէ միկրոչիպ իր մեջ չի պարունակում։ Մյուս էլի մեր հասարակության մեջ տարածված մոլորությունն է, ապատեղեկատվությունն է, որը որ շատ խոչընդոտում է նաև պատվաստունների գործընթացին, իբրև թե նաև որ պատվաստանյութը աղջիկների մոտ առաջացնում է չբերություն։ Եվ ստեղ մի բան եմ ուզում ասեմ, որ այս թեզը էլի նոր թեզ չի, այս թեզը եղել է մի քանի տարի առաջ, 4 տարի առաջ, երբ որ Հայաստանում ներդրվեց արգանդի պարանոցի քաղցկեղի դեմ, այսպես կոչված Գարդասիլի պատվաստանյութը, էլի չգիտես ինչի որոշվեց, որ անպայման նա չբերություն պետք է առաջացնի։ Կարող ենք 15 տարի էլ հետ գնալ, երբ 2004-5 թվականներին Հայաստանում կրկնակի կարմրուկի դեմ պատվաստումների գործընթաց մեկնարկեց, այդ ժամանակ ևս այս թեզը ներդրվեց մարդկանց մեջ, որ կարմրուկի պատվաստումը անպայման չբերություն է առաջացնում։ Այստեղ մի տրամաբանական սխալի մասին եմ ուզում նաև բարձրաձայնել, տեսեք, շատ հաճախ պատվաստումների գործընթացը քննադատողները ասում են, ինչպես մենք նոր էլ իմացանք, որ պատվաստանյութը հետազոտված չէ, և մենք չգիտենք իր հեռահար բարդությունները որոնք են, բայց արդեն որոշված է, որ ինքը անպայման չբերություն պետք է առաջացնի։ Եվս մեկ իրականությանը չհամապատասխանող լիպնդում, որ պատվաստանյութը ստեղծում է մագնիսական դաշտ, որի արդյունքում մետաղական իրերը կարող են կպչել մարմնին։ Ես համոզված եմ, վիդեոները երևի տեսած կլինեք, ես էլ եմ տեսել, բայց իրականությունը նրանում է, որ մենք, ես անկեղծ չգիտեմ, ոնց են մետաղները կպցնում մարմնին, հավանաբար կպչուն ինչ-որ ժապավեն պետք է լինի, բայց իրականությունը նրանում է, որ COVID-ի դեմ կիրառվող որևէ պատվաստանյութ, որևէ նյութ իր մեջ չի պարունակում, որը կարա մարդու մոտ ստեղծի մագնիսական դաշտ, առավել ևս այնպիսի մագնիսական դաշտ, որ մարդը սկսի համապատասխան մուլտֆիլմերի նման իր վրա ձգել մետաղական տարբեր իրեր։ Եվ էլի մեկ էլի մեր մոտ հնչվող թեզը, որ պատվաստանյութերը փոխում են մարդու ԴՆԹ-ն։ Ես իրականությունը նրանում է, որ COVID-19-ի որևէ պատվաստանյութ չի փոխում և անգամ չի փոխ գործակցում մեր ԴՆԹ-ի հետ, որպեսզի պատկերացնեք, որտեղ է մեր ԴՆԹ-ն, մենք պատկերացնենք բջիջը, բջիջի մեջ կա կորիզ, կորիզի մեջ տեղադրված է մեր ԴՆԹ-ը, գենետիկ ինֆորմացիան, բայց պատվաստանյութը, այո, մտնում է բջիջ, որպեսզի սովորացնի մեր բջիջին արտադրել և ճանաչել COVID-ը և արտադրել հակամարմիններ, բայց կորիզ չի մտնում, իսկ եթե կորիզ չի մտնում, որևէ կերպ մեր ԴՆԹ-ի հետ չի կարողանում համագործակցել, առավել ևս փոխել, սա իրականությունը։ Եվ իրոք կարող ենք շարունակել, թեզերը շատ են, եթե օրինակ կենսաղային մակարդակում հնչողներից ասեմ, ես անձամ հանդիպել եմ մարդկանց, որոնք պատվաստվել են, հավանաբար ոչ այնքան կամավոր, բայց իրենք հարցնում են, ասում են, իսկ ճիշտ է, որ ես 2 թիվ եմ լսել, 5 տարի հետո եմ մահանալու և 7 տարի հետո եմ մահանալու, ստեղ էլ, ես միշտ հարցնում, ասում, իսկ կներեք, որտեղից է 7-ը գալիս կամ 5-ը, ինչու ոչ 9-ը, 3-ը, 4-ը, դե ասում են, բժիշկ ջան, չգիտեմ, լսել ենք էլի, և ստեղ էլ, եկեք մի պա, մենք փորձենք ուշադիր լինել մեր խոսքին, մենք ոնց ենք սկսում խոսքը, լսել եմ, ասում են, իսկ որտեղից եք լսել, ով է ասում, մենք կարող ենք իդենտիֆիկացնել այդ ասողին, այդ ասողը անուն ազգանուն ունի, հեռախոսի համար ունի, մենք կարող ենք զանգել իրենից մանրամասներ ճշտել, երբ որ մենք այս 2-3 պարզ հարցը տանք մեզ այդ ասել եմ, լսել եմ ասողին, մենք կտեսնենք, որ շատ արագ այդ ինֆորմացիան վերանում է, այն նման դեպքերում մենք չենք ստուգում, բայց մենք տարածում ենք ինֆորմացիան, և երբ որ մենք տարածում ենք այդ ինֆորմացիան, ինֆորմացիան մարդուց մարդ փոխանցվելուց ինքը խեղաթուրվում է և ի վերջո ունենում ենք շատ ծանր հետևանքներ, որը որ ցավոք սրտի մենք հիմա ունենք։
Եվ այս, տեսեք, այս իրականության մեջ, որ մենք գործ ունենք այդ սոցիալական ցանցերի եւ նման իրենց տարածման, այդ չճշտված ինֆորմացիայի մեխանիկական տարածումը շատ մեծ խնդիրներ է ստեղծում, հա, այն մարդկանց համար, ովքեր որ հետագայում իրենց կարծիքը կփոխեն կեղծիքի հիման վրա, կհիվանդանան եւ կունենան շատ ծանր հետևանքներ եւ այստեղ կարևոր է մի բան, որ երբ որ մենք կարդում ենք Վերն, մարդկանց մեծ մասը հայտնի է, սոցիալական ցանցերում կարդում է միայն Վերնագիրը, կոնտենտը չի կարդում։ Այդ կիսվել կոճակը սեղմելուց առաջ մի պահ դադար վերցնենք եւ ցանկալի կլինի կարդանք ամբողջ նյութը։ Եթե չենք էլ կարողանում կարդալ, գոնե փորձենք հասկանալ, իսկ նյութի աղբյուրը հեղինակավոր է, կա գրված որտեղ է։ Եվ եթե կա գրված, իդեալական տարբերակում կլինի մի հատ այդ սկզբնաղբյուրն էլ այցելենք, որովհետև հիմա այս սոցիալական ցանցերը ստեղծել են կեղծիքի տարածման մի հոյակապ նպաստավոր պայմաններ, այսինքն ինչ որ միտեղ մի կեղծիք տպվում է եւ լրատվամիջոցները հղում անելով կեղծիք տպողին արդեն դա տարածում են եւ արդեն այդ սկզբնաղբյուրը կորում է, էլի դրա համար գոնե եթե կարողանանք սկսել մեխանիկորեն տեղեկությունը չտարածելուց, դադար առնելուց, էլի բավականին մեծ ուժանդակություն եւ օգնություն կլինի ընդհանուր առմամբ ինֆորմացիոն հոսքերի զտման համար։ Եվ տեսեք ընդհանուր առմամբ ինչ են խորհուրդ տալիս, հա, որ այդ ապատեղեկատվությունը եւ կեղծ նյութերի տարածումը մենք հնարավորինս կասեցնենք։ Եվ ես ուզում եմ ասեմ, որ այս կեղծ նյութերի տարածումը սա միայն առողջապահական խնդիր չի, այս խնդիրը հավատացնում եմ ձեզ երևի մեր սոցիալ-տնտեսական կյանքի բոլոր ոլորտներում է կարևոր, եւ այս փոքրիկ հմտությունները, այսպես անվանենք, շատ կարող են օգնել։ Նախ առաջինը հասկանալ, թե աղբյուրը ինֆորմացիայի որն է։ Վերնագրից բացի փորձենք նաև կարդալ ավելի կոնտենտը, որոնք են այդ ինֆորմացիայի համար հիմք հանդիսացած նյութերը, դրանք արդյոք հեղինակավոր են, թե ինչ-որ մարդկանց կարծիքներ են, որոնք չունեն համապատասխան կրթություն, որ կարողանան խոսել նման բարդ բաների մասին։ Չէ, օրինակ, ես չեմ խոսում պաշտպանության մասին, տնտեսագիտության մասին, ես չեմ խոսում մշակույթի կրթության մասին, որովհետև ես երևի ունեմ կարծիքներ, բայց իմ գիտելիքները ինձ թույլ չեն տալի փորձագիտական մակարդակի խոսալ, բայց եթե մենք նայենք մեր իրականության մեջ տարածվող առողջապահական թեզերը, մենք կտեսնենք, որ բավականին տարածված է երևույթ, երբ մարդիկ, ովքեր չունեն համապատասխան կրթություն խոսելու այդ թեմայի մասին, խոսում են եւ ստեղծում են էմոցիոնալ դաշտ, էմոցիոնալ կարծիք, որը որ չի օգնում։ Նաև կարող ենք նայել տեսնել, իսկ այդ նյութը, որով մենք պատրաստում ենք կիսվել, մարդկանց մոտ, հա, սոցիալական նույն ցանցում ինչպիսի կարծիք է առաջացնում, դրական, թե բացասական, համաձայն են, թե համաձայն չեն, եւ միգուցե կարող ենք ստուգել, միգուցե այդ նյութը դա կատակ է ինչ-որ, որը որ, չգիտեմ, որոշակի նպատակներով դրվել է։ Եվ ընդհանուր առմամբ ի վերջո կարող ենք միշտ էլ հարցնել համապատասխան փորձագետներին, մեր երկրում էլ կան նմանատիպ մարդիկ, եւ ամենակարևորը, որի մասին արդեն ասեցինք, կիսվելուց առաջ անպայման դադար վերցնենք, եւ սա իրոք նպաստում է ընդհանուր առմամբ այդ հոսքերի կրճատմանը։